Ես ջրում եմ իմ սենյակային բույսերը շաբաթը մեկ անգամ։ Խնամում եմ և օգնում եմ մայրիկիս մաքրել թերթիկները։ Այգում ունեն գելակի թփեր, որոնք ջրում եմ ամեն օր։ Հեռացնում եմ չորացած տերևները, կտրում ավելորդ թփերը։ Այդ պատճառով դեկտեմբեր ամսին մենք ունենք ելակներ։ Երեք նախաձեռնեցինք տնկել կակաչի սոխուկներ։ Մենք այն տնկում ենք, որպեսզի գարնանը ունենանք գեղեցիկ կակաչներ։ Ես շատ եմ սիրում իմ այգին և միշտ խնամքով եմ վերաբերվում իմ բույսերին։